Երբ մի քանիսը վստահ անցնում են կարմիրի տակ, մնացածն էլ իրենցից անկախ մղվում են առաջ, շվարած վարորդներին մնում է միայն զիջել ու հեղափոխել։ Պահի տակ մոռանում ես, որ այս բոլոր նույն անցումով անցնող ամբոխի ոտքերը տարբեր տեղերից են եկել, գլխուղեղի տարբեր նյարդային իմպուլսներին հետևելով։ Ահա, հնարավորությունների ու տարբերակների անվերջ անտրամաբանական ծովից դուրս գալով շարքեր են կազմում անցումի վրա, որ հենց լուսացույցի գույնը փոխվի, նորից կորչեն, լուծվեն այդ ծովում։ Անցում, շրջանցում, գետնանցում, ընդհատակ, սկզբում, վերջում, մեջտեղում։ Ինչ է բարիկադների ձեն կողմ, եթե երկու կողմն էլ բարիկադների ձեն կողմը։ Նայես թե որ կողմից նայես, թեկուզ ասենք կողմնացույցով։ Բարիկադը նաև տեսախցիկը, որից այս կամ այն կողմ գտնվելով նույնպես ստիպված ես կողմնորոշվել ու քայլ անել որևէ ուղղությամբ։ Ալո, ինչ ալո, լսի ես չգիտեի եբ անդրությունները, պաստորեն վաղ, նա ես առավոտ 6-ին նկարահանումների եմ, ինչ-որ եվրեյների համար թագավոր եմ խաղում, հետո կարամ, բայց լսի, ես գրանցված եմ Gyumri, ինչ-որ բլադ շենքի վրա, կյանքիս մեջ չեմ ընտրել, ոնց իմանամ, օգնեք իմանամ էլի, գերնե եբ կիմանաս, այսօր ես գրե եբ կիմանաս, ձեր նման ռեժիսորը Հայրած մեզի պրապարին անկող Հայաստանի Հանդակ էքս Հալել էխեք ճան Համիսեմ դու բուրդեր բդիշնիկ բանս Ասկան տեղը բդիշնիկ Անանդեղ է 50 մետր բերեմ Դե եթե չի այդեղ ընդրատ տարածքի, բայց բանը չի կեր Ճեշտեք, իջեք ասուջան Ես ձեր տեղակ վճար եմ կնացեք, հա Կվայք Չեմ վերցնի, կնացեք Ասիս ճան կնացեք Աստված ձեզ է Աբրիս քեզ է Իջեք, անստից մատիվ կնա Լավ, օքեյ, լավ Քեզ Գրիգորյանի աստամն է կնացը Չուրին կամ Գտար քեզ Ինչ աղբտի գտնիմ Ընտրել եք ստեղ Չէ, առաջի անգամ դեն դրան նարուն չեմ вообще Սվերշիր այս Կանչետի Անգիս սրդով ես Շահավաստը Վարգալս կարկացակին Չէ, առաջի վերջի անգամ Հույսունի մյուս անգամ պես հիմար ընդրություն պես բաներ չի եղել Երկուշաբթի իջնելու Ես կուզեմ կը երկուշաբթին երկուշ չէ Հա Այնտեղ բաղուտներ կան, Ես ու իմ ընտանիքի ինչ-որ տենց հիվանդություն ունենք բան պետքական եղնելու երևի կամ ինչ-որ մի բան անելու չէ։ Մենք արդեն մի 10 տարուց ավել օծեն կենտանիների ենք հոգ տանում, իրանցով զբաղվում ենք։ Ու արդեն տունը ահագին շատ շուն կա, արդեն վաղուց 10 տարի էլի։ Ու այդ իհարկե մի քիչ անսովոր է մարդկանց համար ու հետաքրքրություն է ստեղծում։ Անընդհատ կա դրա շուրջ ինչ-որ աժիոտաժ։ Շները
Են շները գիտես խի ենք, ես շատ եմ մամայի հետ քննարկել այդ հարցը, խի են շները, որովհետև տենց իրանք թույլ են տալի, որ իրանց օգնես, էլի տենց չեմ ուզում ուրիշներին տամ, մտածում եմ կարանք ինչ-որ մի ձև իրանց օգտակար դարձնենք իրանց համար, հենց իմ շների մասին է խոսքը, ուզում եմ տենց թերապիայի, տենց ինչ-որ rest house սարքեմ շներով, ուջուր հայատներով, տենց գան ենքան, որ կերակրեն ու գան մնան մարդիկ։ Հաճը, ուդելուց էլ չեք կորվի, կորնշան դարը։ Կստացի ձեր պահվածքը դուրս եկավ, հաճայք իրար վրա, բայց չեք կզի։ Աղջիկն է շատ համեստ աղջիկ։ Մալեց։ Հաջորդես։ Իրանց ինքներ։ Շները չար են, նույնիսկ, վաբշե կենտանի են։ Չար է։ Դե մարդկանց հետ որ համեմատես, սա ինչ է։ Ну, первая բնությունը պես է։ Բնության սիրարով մարդիկ կան այդ պսունը։ Պրոստ ինձ իքտվա բնության հետ իրոք ծանոթ չեն, էլի մարդիկ։ Սե շատ եմ սիրել ու էլի կսիրեմ, բայց որպես բնություն է։ Հա։ Մենք կայֆավար կերպ։ Եկելը կեստանք։ Հենց նոր էլ անկազ։ Տենտեղ կերտած կրոնոտան կտա։ Հա, եկել էի ընդրել, Չէ։ Չենք պատրաստ։ Վա, դες։ Ով լեգալայզ կերի։ Լեգալայզ։ Ես էլ եմ լեգալայզ։ Իքներ կամիշտ լեգալայզ։ Բայեր։ Հա։ Բայեր։ Կորուպացված համակարգ է, հələ, այսինքն ամեն մի անհատը, որ աշխատում է, ինքը նույն մառալնի թուլ դեմքերն են։ Ես համերը համոզված են արդենքը լնելու է, էլի, որ հանդած լեգալայզ է։ Ես մեր խերջազգել է։ Տաժը ոչ աճեցնելու ձևը գիտեմ, ոչ ծխելու ձևը գիտեմ։ Պետք է երտան էլի տսից չիդեմ չինական փսիկներ բերեմ, փսսնեն հանեն ծախեն ժողովուրդը։ Երեխեքի վրա էլի, գիտեմ ով չի դոր, մեր ազգի մեծ մասը պատկի է։
շատ կսիրեն ու հեշտ ու ուժեղ դիք սովետական մնացած այդ Zhor շիտենելու որ դե նարկ culture է դե legalize-ից են խոսում մարդիկ իմանամ որ culture-ի աշտի Fatma-ների չհանգստի չեք գալիս Այն ժամանակ ինչ մտածում էի underground-ը ինքը ինչ-որ մի ձև վիոլա գնալու չէի պատկերացնում, որ կարելի է կոնկրետ ինչ-որ մի բաներ անել, որովհետև նախ այդ մթնոլորտը չէր էլի, որ ինչ-որ մի բան կարելի է, պետք է մենակ կռվեիր, то есть այդ էր։ Ինչև իրանց ծեծելը ամներ ծեծ են կերը ու այդ ժամանակ կարդում էի Ամեն մաման ասում էր, որ պտի մարդը չծեծեմ Մի օր ասավ գնա ծեծի, ես է ծեծի Մեր տունն դե սա այնտեղից մինչև այստեղ ծեծելով բերել եմ փետով երկու աղբորը ու գցել եմ ֆանտոմների մեջ ու գնացել եմ տուն, ասել եմ ծեծել եմ, հետո այդ երեխեքին տարան եմ չու Մանանց Կեցես ու սկսվել է դրանից Հերթական անգամ կռիվ էր արել մեր փաբում, ես նեղացել հետը չէի խոսում, մեկ էլ լուսադեմին երկու հատ նապաստակ ձեռը եկավ, ինքը այդ ժամանակ գազանանոցի թռչունների բաժնի վարիչն էր, մի քիչ սիրեցի, հետո համոզեցի տարավ տեղը դրեց, մի անգամ էլ էլի կռիվ էր արել փաբի բակում, կատաղած եկա բորդյուրը գետին պոկեց ու շպրտեց մեկի վրա, ամիսներ հետո հիշացրեցի այդ դեպքը, ասեց դե երևի թուլ էր կպած Մինչև, կստացի հեղափոխությունից հետո մարդ չեմ խփել Zhor. Նախ կամացից էներգիաները մարում է իմ կողքի մարդկանց Զգում եմ իմ մեջ էլ է էներգիան այդ ցանկությունը որ ուզում էի բան անել կստացի հենց ռևոլյուցիայից հետո էլի մարում է որովհետև դանդաղում է խնդիրներ կան եւ այլն իհարկե ամեն տեղը կան խնդիրներ ուղղակի այդ թափը որով ես տենց ուզում էի կպնեի հետ չէր համընկնում այդ խնդիրների հետ էլի ու տենց մի քիչ խեղճացել եմ Քայլում էի երկու հատ բան նոթևան մարդիկ ալկոգոլիկ ու կռվում էին իրանք մարդուկին էին իրար հետ ալկաշնում են իրար հետ քնում հելնում են սկամեյքին հա բայց կռվում էին էլի Արժեք մարդ զգա էլի երևի, չեմ կնա բան անեմ Առողջ սոցիումում ապրի երևի ամենակարևոր բանը դել մինչև իր կյանքի վերջը պայքարելի է հաստատ Ամենուր մարդիկ մտքերով դոգմատիկ Ամենուր գծած երկար սահմաններ Նոր սահմանումներ, որոնք ժխտում են հները Ու դարերով չփոխվում մարդկային զգացմունքներ Ամենավերջում ձեզ խոստացված նվերը Կպարզվի, որ կեղծ էր սուտ ու հորինված Կստանաք մերժում ու ձեր խոցված ներվերը Կարդարացնեն ձեզ ստեղծելով կյանքի նոր վարկած Մարդիկ կանգած, են մտքին են հանգած Որ բոլորն են հոգնած, պարկած ու անցած Ժամանակում ա եղել մենակ ուրախությունը Իսկ հիմա խնավատ ու զզվելի ա դրությունը Մենք ուրախ ենք նոր երկին մեր պլեյլիստում Իսկ դուք տխուր դեմքով ամբողջ օրը նստած եք ձեր նիստում Ենք մեր տեղը գտել ենք արվեստում Կամին առագա
պատրաստում Մերս կանավը սլանում աբաց թողում The first few days that I was here, you should have seen me on the sidewalks, you know, because I came from Montreal, like fast city, like always fast paced. On the sidewalks, I would be walking like zoom, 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 like through all these people. And now every time I come here, like Vanadzor really forces me to slow down, and I love that. And it somehow time moves very differently here. I made this comparison that in Canada, time moves slowly, but in a non-pleasurable way. And in a way that you feel like is boring or you're wasting time. And here time also moves very, very slowly, especially compared to Yerevan. A day in Vanadzor, I feel like you could fit in so much more than in any other place. And something about this kind of extension of every hour, to me, is very pleasant, as opposed to in other places where it's like a similar sense of time slowing down, but not in a pleasant way. But I don't know, again, it's just my reaction, right? But I think a lot of people, if they give Vanadzor a chance, would feel the same way. Sergic. Հեռացիր հիկ իմ միսապիր Հատ է չէ Հկային միացիր I was in Yerevan and it was crazy. Oh my goodness, I've never experienced anything like that in my life. Oh, like, and I don't think I ever will. You know, it was like a once in a lifetime, like once in a world opportunity experience. Everybody was just so happy. You know, like anybody you see, like you know you can smile at, you know you can like share in that joy because it was such a victory. You know, it was a really beautiful thing. And then so I come back to Vanadzor when like Pashinyan got accepted was written in as prime minister on May 7th or 8th. One of those 2 days, okay? So on that morning, I was driving to Yerevan and we were with me and like 3 other of our friends were in the car and we were trying to get to Kharbert in time for Pashinyan to, you know, be elected or like whatever, inaugurated. And then we got stuck in traffic, you know, like before you cross this bridge where it's like the cognac factory. Okay, so we're like all in traffic and we're listening on the radio and it happened. And all the cars start going crazy, like honking. Everybody like gets out of the cars, like starts hugging each other. Like it was such a nice moment. I don't know, I'll never forget that. It was so beautiful. Even though I didn't really understand the gravity of like what it actually meant for Sasha to step down because I wasn't here, you know, for all those years of like his terrible corrupt power or whatever. But you know, I understood like the significance of it. It was cool to be here. It's really cool. For sure. Like, and I'm very conscious of the fact that, okay, so let's say like me here, like I was mentioning earlier, right, that like some of my friends who are kind of closed-minded have told me that since they've been friends with me, they've really opened up, like all this stuff, their perspectives has changed. I'm very aware of the fact that like if everybody did become open-minded here and kind of have more of a free spirit, that this sense of community, this understanding of friendship will suffer. It will. Because I don't want to say those things are mutually exclusive, but it's kind of like what always happens, right? Like as soon as because like why are friendships so strong here? Why is the sense of community so strong here and the sense of family? It's because of all the tragedy that's been here, right? It's because there has been so much hardship that there was nothing to do other than rely on each other. And when you're in a circumstance where you have like economic stability, where you have independence, you don't have this necessity to support another human being, so you don't learn how to do that, right? And this is something that I think is very like circumstantial, and I'm not like you know, like there's this whole concept of Armenian blood, right, like makes you like this. Like obviously I don't believe that. It's so about like socialization and being raised in a certain context, but it doesn't make it any less valid, right? Just because it's not actually connected to being Armenian by blood doesn't mean that Armenians aren't stereotypically
much better friends, much more supportive families, and much better at like having community and like I feel like the reason I'm so comfortable here is because I've had like the ultimate privilege of being able to see a lot of the world and being exposed to like a lot of very different people and different perspectives, and I've been able to come here and kind of relish in all of these positive aspects that I'm talking about, right? Like the strong sense of community and like lovely friendships, but I still get to have that worldly perspective that's very open-minded and kind of thinking outside of the box all the time, and this is like a formula that makes me very, very happy here. Because I mean, how did the revolution happen? Like everybody was just calling their friends on the phones. It's not like there was like any event where everybody's like, okay, here we go. Like, you know, when they were like closing down Barekamutyun, like it was just friends. Like you would just call like everybody in your address, like we're going here, and then that's like how it happened. Like something like that. Not that it like never, like it would never happen in North America, but I don't know. If you think about like the Women's March in DC that happened like 3 years ago, like, or it's happening right now too, right? Like how did that happen, right? That didn't happen at all as organically as the Armenian Revolution happened, right? Like that was a planned thing with social media strategy and like all of that, right? And of course it's not a comparable context in terms of like size of populations, right? But it's still like the fact being that for Armenia's revolution to happen, the culture that is here is very much what fostered it, right? I don't know, if like, well, I mean, think about it, if like if Armenians were as like independently oriented as Americans or Canadians or Europeans, like the revolution wouldn't have happened, like nobody would be calling their friends. Я понятия не имела, что в Vanadzor даже так много людей живут. И я поняла, сколько людей тут живут, потому что если повседневно просто идешь по улице, если не в центре, ну вот в центре там много народу, но ты никогда не чувствуешь, что тут люди живут. В принципе, такой дохлый город. ու տարածվել է մեր ռեսպուբլիկայի նշանավոր քաղաքներից մեկը Կիրովականը։ Օր-օրի բարձրացող այս քաղաքում ժողովրդական տնտեսության զարգացման համար լայն հեռանկարներ են բացվել։ 4 տասնամյակ առաջ աննշան գավառաքաղաք նախկին Ղարաքիլիսան այսօր դարձել է ծանր ու թեթև արդյունաբերության խոշոր կենտրոններից մեկը։ Հայկական ազգային ճարտարապետության ոճով կառուցված Կիրովականը ասես խորհրդանշում է սովետական Հայաստանի 40-ամյա փառքը, նոր կյանք կառուցող մարդու երջանկությունը։ Ազատության Դավիթ, աման, սովորով նայելի սաղ բարիերները թրջում ավալի։ Երբ ես դպրոց գնալու, I don't know. She said she wanted more animals. Do you like our logo? This one? Yeah. So we're doing a video about the dogs of Vanadzor, kind of the situation with street animals, and my friend Hakop, who's here, has been taking care of the street animals for a while, so we've been filming over the last few months, and when this video is done, it's going to be used for like a crowdfunding campaign to open a veterinary clinic in Vanadzor. Kстати, this would be a good shot. I just need to tell you like a 10 minutes. Okay, but look, so I think, here, come, let's watch it. Let's go. What? We were filming for this morning about like kind of gender discrimination in terms of housework and how women are prevented from time to like do what they want or learn what they want. Այսօր ասում եմ վիպասել եմ տեսել ուսում է դες հեռախոսով խոսում են ասում են հայ մի համար սեղմի մեկ ռուսկի языком два нажмите два Մերելեցի ծարասի Սաշկա գլխի բակել
being surrounded by like something that you don't understand, or being able to like turn off your understanding, right? Because you can try. It gives you more space to think. Like I feel like there's more room in my brain. I remember when I returned to Canada, I realized that like when I was on the streets and public transport, like I could understand everything that was happening around me, and there was just like more commotion in my brain. And here, like I feel more in control of my thoughts. I feel like more grounded and kind of goal oriented, just because there's less like шум в голове, который происходит. 2, 1. Coffee. There are a million projects, like when you talk to people in Vanadzor about what social issues there are, like you can like go all day, you know, getting like new ideas. So there's a long way to go, but like Creopia specifically, like our goal is to use like the creative arts to kind of bring awareness to these issues, and video is our main medium for that now. So yeah, I think our start is going well, and we'll continue going in that direction. And now I feel like okay. Նավորություն։ Այդ ինչ է։ Նվորություն։ Բնավորություն։ Բնավորություն։ What is բնավորություն? Character feature. Like բնություն, like the nature of a person? Բնավորություն? Huh? That's a good word to know. For him. What's your favorite Armenian word? Ոչինչ. Stop job. Ովիկները, մում, ճագարները, ծպծպները։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Որը դիզում է, մարդը նեղված է, այդպես անում է սա։ Ես ոնց որ Նիկոլ Փաշինյանն էլ նետեչ հասկանաս ինչ է խոսում։ Նիկոլի հետ է խոսում։ Արա ոչ ջոգ, բայց Նիկոլի հետ է։ Սուր ասել ինձ։ Հեկազար հարութ ես գրել։ Քակիր գործի մեջ, արա հիմա հեղափոխությունը 90 տարի հետո է, լինելու չեմ շոգում։ Հավասեք ինչ-որ իշխանափոխություն ալնում կամ հեղափոխություն ալնում կամ ես իմ ով այդում, բայց մեծ հաշվով այտենց ինչի համար այտենց ես արել եմ, ոնց որ իմ ուզածը եղել է, դրանից հետո օրինակ էլ ինչ պետք է անել։ Ի՞նչ է քո ուզածը։ Հեղափոխություն եղավ։ Դզում եմ։ Չգիտեմ, այտենց ուրիշները ոնց են մտածում հեղափոխություն եղել է, թե չէ, բայց հեղափոխություն եղել է։ Հետո է իշխանափոխություն եղել։ 23-ին հեղափոխություն եղել, 24-ին հետից զգացվել է։ Ու вообще 23-ին եղել է։ Այդ որ ասում են, այդ իշխանափոխությունն ա եղել, բանման, sense ֆլան, ֆստան, բանման, դա այտենց ոնց որ 3-րդ չորրորդականն է։ Իշխանափոխությունը մայիսի 8-ին ա եղել, որ Նիկոլը գնաց վարչապետ։ Բայց այդ 23-ին որ քաղաքը պոռնո էր, ու Հայաստանը։ Sausage party-ն տեսել ես։ Sarge, all'attacco! Fruits on a go!
Սոսիջ պարտին էր ամսի 23-ը, լուր։ Ես տենց էին գալում ու տենց իմ մոտ սոսիջ պարտել, պրոստ են վերջին կադրները չկար էլ։ Սա իրար գրկում, զասում, ուռում, պաչում եմ ասել, ինչ ասես անում են ոչ մի դուրս ասենց, խորոված էին անում, քյաբաբ էին սարքում, արդեն ոնց որ ամեն մեկը իր մլիցեն էր էլի։ Ինքն էր որոշում ինչ անի, ինչ չանի։ Բայց ինչ ուզեր կարա էր անել էլի, կարա էր մարդե ծեծեր, սպաներ, գողանար, ասենք, ծխեր, լրիվ քո ձեռնում։ Պոլնի բանած, անիշխանություն է էլի։ Դու կարող ես բացատրություն տալ կամ բացատրություն տալուց հրաժարվել։ Այսինքն որևէ մեկը ինչը? Շատ լավ։ Որտեղ եք առաջին հարկում եք, թե երկրորդ հարկում։ Ում մոտ եք կոնկրետ։ 15 րոպե շուտ եմ թողել։ Մշտա ցայս տալ։ Առավոտյան սահմաններում Պետական համալսարանի անցումներից մեկի տակ փակսել ենք մեր արվեստի գործը, նկարը հատկացված պատի վրա, որտեղ կային տարբեր տեսակի հայտարարություններ, հետո մի ժամ պես մնացին, ոստիկանները եկան, հրամայեցին որ պոկենք, չպոկեցին, մենք ասեցին ինչի պետք է պոկենք, եթե կան այստեղ ուրիշ հայտարարություններ, բա ինչի էսի չեք եկել պոկենք, հենց մեր նկարն եք ուզում, շեշտում են պլակատ, մենք շեշտում որտի արվեստի գործ է, պլակատ չի։ Արտակին, ապտակին, քաշտվին, հատակին, վնասվածքներով արտակին, հետ պաստա առակին, հեյ, հո, ինքը չունի մոտո, բոլորը սովորել ենք, հենց արտակը մտավ, երկեցինք ես երկը, ինքը ուրախ էր։ Ինչ մասնեղ խոսք։ Այն ճուվակ ինչ ենք նկար, ժոր։ Հա, ճուվակը ով է։ Ժորն, էլ մարդ մնացել է։ Ժորը նկարը բրցել ենք։ Ինչ ազատ ես գցում եմ, ես սկսել ասեք աշխարհություն են, Սուրստան տունը ինչ եմ կարող ամենից։ Մի ոտի վրա եմ լրում, հետո։ Այս լավ է։ Թե աչքունես աշխարհություն։ Այս մեկ։ Ոլքով է։ Որտեղ ամսի 1-ից հետո ասում եմ շնորհավոր գիտեմ ծնունդս է։ Արտակի մահախոսականս նկարում։ Բարդուս ախպեր։ Կարամ տունը ցույց տամ։ Վաճառվում է բնական։ Այս Սոնայի սենյակն է, հիմա մերին է քնում։ Այս Նարեկն է։ Այս Մուրատն է։ Մաքինարտի թանգարանն է։ Ամերիկյանն է երևում, Նիկի տունն է երևում։ Փաշինյան։ Մատով սուշիդան չջարդեն մատած։ Այս են է։ Ճոգար։ Ես ամեն նկարելուց հետո մտածում եմ զարգանում եմ վառոս կողին կամերան։ Տենց ինչ-որ որ երկար են, որ տենց ասում են աշխատեք, արա աշխատեք, տենց աշխատեք, 8 ժամ պիտի աշխատես, այդ արվեստագետներն էլ է վերաբերում, 8 ժամ աշխատեք, տարեք ծախեք ձեր նկարները։ Մինչև հետո ձեզ լավ տեղ կտանք, մի հատ կլրվսնեք ձեր համար։ Դե համար հիմա ոնց որ արվեստագետները պետքա այդ են հարցականի տակ դեն, էլի։ Արա արվեստագետն է հիմա հարցականի տակ ասում, գիշեր։ Դա արվեստագետը միշտ է հարցականի տակ։ Արվեստագետը ակտիվիստն է։ Ցեյ համարում բար, B26-ի նկարիչ։ Ֆետիշ ունի B26-ի։ Հիմա բայց դռները բացվում, բայց ֆետիշը դարձած չէ։ Չեմ մտել ներտարը։ Այդ փագեր ներվայնացնում էր։ Բացար պետք չէ։ Չէ, չգիտեի մեջ ինչ կա, հիմա այնքան ֆոտո ես տենում, պետք ունի կետ հասելի։ Որ բան չտես, աբիզալով կա պետք եթաս մտնես տենաս ինչ կա։ Բայց որ փակեր աբիզալով։ Այս մենակ բացում։ Որ փագեր ամենակապ կողով ասնուց, դες չգիտես, ուզում եմ մտնել ներս։ Բայց մի հատ բան պրիզնատ կա, ես կյանքից մեջ գրաֆիցի չեմ արել։ Ինչ ես արել։ Դե կարևոր չի ինչ եմ արել, բայց ուզում եմ մի հատ բան ասել, դες քանի կամերա եմ միացրած։ Ժմ լիքը մարդ դες գիտի գրաֆիցի եմ անում, բայց չեմ արել։
հեղափոխությունը եղել է, առաջ մի հատ սահման կար, այդ սահմանը ինձ քիչ մարդիկ են անցնում։ Այդ սահմանը քանդվեց, հիմա դե ֆակտո չկա այդ սահմանը։ Այդ սահմանը չկա, այսինքն սաղ այս դաշտը ասենց ազատ է, ամեն ձև։ Ու հլը մարդիկ այտենց բանի մեջ են, էլի, այտենց դոզայի մեջ են, ասինքն չեն բանանում, այտենց ջոգում որ Ունde կարան ասեն, այդ առաջ էլ է իր ասում ջոգում ես, պրոստը առաջ տես մասսայական չի, հիմա ասենց չորով պաբլիկ ասում են, արա չկա այդ անտերը, ոչ մի ինչ ուզում ես արա, ինչ ուզում ես, այն ժամանակ որ կարող է ինչ-որ մի բանից վախենալ, հիմա էլ չի նելի, ջոգում ես, ու դու էլ էլի ոնց որ տեղ ասենք մեկը այն սահմանի այն կողմը լրված ես, գիտես որ բացա, բայց տես վստահ չէ, չես էլ ուզում փորձես, այստեղ Սերժի մասին խոսքը չի կամ ասենք բան Իսկ հիմա Սերժը չէր պատկերացնում էլի այն արվեստը, որը իր ժամանակ կատարվում էր, կնի street art, կնի ինչ-որ contemporary art կամ ինչ-որ քաղաքացիական շարժումներ, որոնք էլի ինչ-որ ժամանակակից արվեստի դրսևորումներ էին, ու որը տենց հանգեցրեց բռնի թավշյա, որ բռնի որ բռնի հեղափոխության, նաև այդ արվեստը հանգեցրեց, որտեղ այդ արվեստը ընդհանուր եմ ասում էլի, ժամանակակից ակցիաներ եւ այլն դրանք ոնց որ նպաստեցին մարդկանց արտանալուն բանին միտքը փոխելուն էլի ինչ որ նոր բաներ անել ինքը դրան շատ չէր դասում թե չէր պատկերացնում թե ինչի կարա վերածվի լավ ճանաչը գտան բակը չկա արդեն միտք իմաստ չուներ նախորդ մտածել ինչ կարելի անել։ Մենակ առաջի օրը ոնց որ նախորդ մտածեցին մեր ընկերներ ինչ կարելի անել, մի ցելի օր մտածեցին որ հաջորդ օրը ինչ անել, հաջորդ օրը գնացին ջոգին որ լրիվ ուշ բան են անում միասնալ ու հասկացան։ Եղել է էլի մեր պատկերացած։ Դες մի օր եղավ, այտենց ու հասկացան որ տես պետք չէ, էլի պետք է ուղղակի գնալ։ Այդ պահին արդեն այնքան բան կա, ոնց որ ոնց չգիտեմ, առաջ բաներ ամ գնում էր նկարչական խանութից ներկերը առնում էր այդ վրցինները, բաները, այդ պատկերավոր եմ ասում էլի, ու գնում էր էծուտնիկի դեմը կանգնում էր նկարում էր, իսկ հիմա ոնց որ դուս ես գալի քաղաք, սա քաղաքը էծուտնիկա ներկերը շարացան, վրցինը շարացան, որ ուզում ես վերցրու, ինչ ուզում ես գույները խաղա իրար հետ մի բան ստացի։ Լսի, ես burnout-ի մեջ եմ, անհարթ, ես մի burnout-ի մեջ եմ, ես արդեն մի տարի public ամեն օր որ զարթնում է, այդպես ընդհանրապես չենք մտածել ջոկում ես, դաշը մի հատիկ պլակատ այդպես գրել, որտեղ ամեն ինչ կար, ու եթե դրա կարիքը ոնց որ էր, տեղում կարա իրաներ, էլի։ Դա ցես տեղեր պետք չէր հոմի նման կամ բան այդ ժամանակ։ Ինչ կա, ոշում այդ փողոցները մեր անում, միտը փագում էր, դրվստում էր, ֆլիրտ էր անում կամ խոսում էր, կամ ֆիքսն էր։ Մի բան անում էր ոչմ, բայց կարևորը փողոցը դներն է։ Այդ գործողությունը ոչմ է դրա անհատն, սա անհատ է, բայց այդպես որ ուշադիրը այդպես ֆրֆռայր քաղաքում ունեք նարեկը այդ կարած, ասենք, ասել որ խանջանում լրիվ ուրիշ ասենց ինչ-որ տուսով կա հավաքված, լրիվ ուրիշ ասենք ձևով են փողոց բակում, ուրիշ բաներից են խոսում, ուրիշ մտքեր ունեն, ասենք նացիստ են, ինչ-որ ձախերն են, ասենք, աչերն են, ընդ այդպես մեջտեղներն են, ընդեղ ասենք ինչ-որ պոֆիգիստներն են, ոչմ դες այդ էր սաղ բանը, կայֆը։ Իշխանության բոլորը ճանաչում են, բայց իրանք ուզում են, չէ՞, որ սա ժամանակակից մշակույթ ձևավորվի։ Ասում Արտակը։ Հա, ուղիղ ասել, դա ամաչը պետք է նիկով Չէ, մասը մեկ ասած Նիկոլը ասենք ստրիթ արտի մասին չգիտի կամ ասենք որ ոչ չգիտի ասենք, ասենց դասի պրոսը քասած դուսագալի սա ակցիաներից տեղյակ աղը դաժի ինքն էլ ասենք ինչ-որ են impeachment-ի ժամանակ ասենք ինչ-որ sense բաներ արել, պրոսը քասած դուսագալի, որ եթե ստրիթ art ակցիան ես հիմա, դա վատ է։ Արա չեմ ասում վատա, բայց դու կեսից միացել դրամ ասում եմ սպորտ է բանը, ասում եմ ոնց որ դու թազա իշխանությանը սպորտ ես անում։ Սպորտ անում։ Հա, դու գնա արա ջոգում ես, դու ես կառավարություն։ Ինչ առումով։ Ինչ ամեն ջոգում ես, իրանց ավելի ես լեգիտիմացում իրանց։ Հավոտ ձևական կրնի հերնեմ ասենք Նիկոլին գրեմ ճանաչիր թշնամուտ ասենք Նիկոլին նարել բան Սերժին նարել ենք, Պուտինին նարել ենք, մի հատ է Նիկոլին անենք էլի։
հեղափոխություն անող մարդիկ են հայտնվել կառավարությունում, իրանք գիտեն, թե կոնկրետ եթե մի հատ ակցիա լինում, այդ ինչի կարող վերածել, որտեղ իրանք այդ ամենի մեջով անցել են, իրանք պատկասում են, ինչ կարող լինի, ինչ վտանգ կարող իր մեջ պարունակի իրանք, ասենք, ներկայիս իշխանության համար։ Դա համար այդ բոլոր վտանգները, որոնք որ պոտենցիալ կարան իշխանափոխության վերածվեն ինչ-որ մի բայի կամ ուղղակի ինչ-որ բան խոչընդոտ լինեն նոր իշխանությունների համար, իրենց կամ տանում են կառավարություն, կամ մտցում են ինչ-որ պարտիաներ բան ու այդպես այդքան հասարակությունը հիմա այդպես անհասկանալի վիճակում է էլի։ Այդ ապրիլի 25-ի հեղափոխությունից հետո 3 օր հետո մի հատ ստրիտ արտ արեցինք, Ձեզ ցերեկո, փիլականչիկով, տակկլեյով, տենց երբեք այդպես բան չի արել, էլի, նատուրեն դաժան չարբախի չոլերում այդպես չէր։ Կողքը բերե ուրիշ տիպ տա, դա հետաքրքիր բերե կողքը ուրիշ տիպ տա են արել, ոնց որ ջոգեր են, օքեյ կարելի ստել անել, ոնց պատարտեն դառնում լեսում է։ Իմ կարծիքով ինչ որ բան անելը հիմա, հենց հիմա, դուբոյ, կարևոր չի ինչա, այս public-ի մասին է խոսքը։ Ոնց որ սպորտա այս իշխանությանը։ Ես հիմա գիտեմ, որ street art անեմ, հենց այդ էլ ուզում եմ սա։ Ու իշխանությունները։ Ոնց որ Սերժը ժամանակ չէր ուզում, բայց ոչ մի բան չէր անում դրա դիմաց, մի երկու հատ բշտում էր բանան, նայած իշխան էր ներբեր ուտում։ Իսկ հիմա, ասենք, հենց այդ ուզում են, որ անընդհատ սպասում են, էլի, որ տենում ես, ասենք, այս թազա իշխանության տենց ինչ-որ մարդկանց, դա բան չես անելու, բան, ասեն էդի որ է արջոք, մեզ իշխանությունը քեզ ասում է, կողնա street art անես մեր դեմ բան սենց ինչ-որ։ Ասեն գրեմ այդպես օքեյ կլինեն, էլի դրան։ Կասեմ դե արվեստագետա այդպես ասեց, արվեստագետի խլեշը խլեշ չի։ Երբ ավտոմեքենաների ծովը, կապիտալի հոսքը վարարում է ու դուրս գալիս ափերից, հետիոտները սեղմում են պատերին կամ ընդհատակ անցնում։ Ազդանշանների ու հայհոյանքի այս տարափում կարևոր է հիշել այն մի պահը մեր քաղաքական պատմության մեջ, երբ պարզվեց, որ կարելի է մի քանի հոգով ըմբոստանալ, կանգառից դուրս պահից կանգառ պահանջել, վրաններ խփել հեղեղուկ երիտասարդ անցումնայինին։ Այսօր սենց բաներ ադրաս կաս կողը նկարվես։ Բայց ավելի լավ է որ Նիկոլի հետ նկարվես, որ գալիս է նենց այդ եկավ, առավոտը ասած ինչ-որ միջևեր գնաց, մարդը մի հատ ֆոտո արին հետը, տենց, մխորոված եկավ, կրակը շուրտվեց, տենց։ Իսկ դու չես նեղվում, որ չես նշում տոները, այլ միայն նկարում ես դրանք, կուզեիր նշեիր քաղաքացու տոնը։ Բայց ցերեկը թեթև նշում էի, Սենց որ երաշխությունը դրած պարում էի տակը մեկ-մեկ էլի։ Ուրիշն է չեմ պարում, ես պարում էի, չգնեմ։ Հելա չեմ դրոգել ես տոնի խորորդը որն է էլի։ Այդ կացած ինչով ատ աղբևում ուրիշ տոներից էլի սովորական։ Որ ջոգեմ երևի տենց պարս կլինի։ Ավ է անջատի բանամ ասում։ Մենք ես երկից ենք իջել դրա համար քիչ ենք, դուք սաղ չորացնում եք, մենք որոքի չենք, մենք որոշի չենք, կանգնած եք շարժի չենք, ես երկից ենք իջել մենք ես երկից ենք իջել դրա համար քիչ ենք, դուք սաղ չորացնում եք, մենք որոքի չենք, մենք որոշի չենք, կանգնած եք շարժի չենք, ես երկից ենք իջել մենք
տենց անցած տարի էր ու այս ժամանակները, որ հոկային էինք մերժում, ես էլ տենց քայլերթից հոգնած եկել էի տուն, որոշեցի, որ պետքա Չարենցին հարցնեմ, ինչով է վերջանում, Չարենցի հոգուն բազմահատորյակին, թե ինչով է վերջանալու հեղափոխությունը։ Տենց բացեցի պատահական էջին ու քանի որ պատասխանը շատ դիպուկ էր, գրեցի պարոն Փաշինյանին email։ Չարենցագուշակություն։ Այսօր որոշեցի Չարենցի բազմահատորյակին հարցնեմ հեղափոխության մասին։ Այնքան դիպուկ էր նույնիսկ ձեր անունով, հիմա այս email-ն եմ գրում։ Երբ հողմերում խուլ ու մթագին, ինչպես գարնանը ելման ջրեր, հորդել գալիս էր ուժ մի նորեկ, անկազմակերպ դեռ անգիտակից։ Երբ խորշերից խոր կյանքի տակից ելնում էր ուժը մեր ապագա, հորդում էր կամքը իրահագին, մեր հորձանուտը բանվորական։ Երբ մեր երկրում հին ու շարունակ քեռի Նիկոլներ նիզակ ճոճել, ելնում էր նոր մի բանակ, որ հոկտեմբերն էր կյանքի կոչել։ Օ երկունքով խոր մահվան գնով կոփվում էր կյանքը մեր իրական ցավով, ելնում էր արև մի նոր երկրի վրա մեր նայիրական։ Շնորհակալություններ ու մինչ վաղվա հանդիպումը հրապարակում Նարե։ Տենց